Ես կարծում եմ, որ իրավապահ մարմինները իհարկե պարզաբանումներ պետք է ներկայացնեն, թե ինչ հիմքով են գործողություններ ձեռնարկել, եւ քանի դեռ իրավապահ մարմինները չեն ներկայացրել այդ հիմքերը գնահատական տալը, չեմ կարծում, որ ճիշտ է։ Մենք վաղը նախապես պլանավորած ունեինք հանդիպում ոստիկանապետի հետ խմբակցությունով, եւ այս հարցը նույնպես ուղղվելու է ոստիկանապետին։ Ինչ վերաբերում է բերման ենթարկվածներին, ապա եթե իրենք կարծում են, որ իրենց իրավունքները ոտնահարվել են, բնականաբար օրենքը նախատեսում է բոլոր իրավական կարգավորումները, որպեսզի իրենք կարողանան պաշտպանել իրենց իրավունքները։ Մինչ այդ մենք կսպասենք պարզաբանումների ոստիկանության կողմից։ Ոստիկան, հասկանալի, ձեր հարցադրումները իհարկե իմ քայլի խմբակցությունը հնչեցնելու է վաղ հանդիպման ժամանակ։ Վանաձորում երկար ժամանակ կային խմբեր, ովքեր եւ զինված էին, եւ իրավախախտումներ էին կատարում։ Մի քանի ամիս առաջ այդ խմբերից մեկը ֆիզիկապես ոչնչացավ մեկ այլ անձի հրաձգության պատճառով։ Եվ երբ որ մենք ոստիկաններին, անձամբ ես էլ շատ անգամ ոստիկանային ասում էի, բոլորը գիտեք էլի, այդ մարդիկ զինված են, հանցագործություններ են կատարում, ինչի՞ չեք այդ մարդկանց ձերբակալում, նաև ապօրինի զենք պահելու կասկածանքով, ոստիկանները շատ հետաքրքիր պատասխան են տալիս, ասում են, դե մենք ձերբակալում ենք, դա տանը ազատում է օրինակ, որովհետև հիմքեր չեն կարողանում ներկայացնենք, ու վախենում ենք այլևս այդ անձանց ձերբակալ, որովհետև տուն ունենք, տեղ ունենք եւ այլ եւ այլ, միևնույն քաղաքում ենք ապրում, եւ այդպես այդ մարդիկ քաղաքում ման էին գալիս, հա։ Բոլորը գիտեն, քաղաքում մի մարդ չկար, որ չիմանար, որ այդ մարդը զինված չէ, բոլորը գիտեն, որ զինված։ Եվ այդ մարդիկ ասած շրջում են, մինչեւ որ սպանվեցին մեկ այլ անձի ձեռքով։ Այդ գործը, եթե չեմ սխալվում, հիմա ընթացքի մեջ է, այդ քրեական գործը։ Եվ ունենք երեքվա դեպքերը, երբ որ որևէ հիմք փաստորեն ակնհայտ կասկածանքի հիմք չկար, ու անձին ենթարկվում են այդպիսի, այսպես շոուի շրջանակներում դերման, հա, ոստիկանություն։ Ես ուղղակի մեր ոստիկանության աշխատակիցներին խնդրում եմ, միևնույն ժամանակ հորդորում եմ, որ պահպանեն իրավունքի տառը, եթե ունեն ակնհայտ հիմքեր անձանց բերման ենթարկելու համար, ապօրինի զենք, զինամթերք լինելու հանգամանքի հետ վերաբերյալ, միայն այդ պայմաններում նման գեղեցիկ միջոցառումների շրջանակներում անձանց բերեն ոստիկանական բաժանմունքեր։ Եթե չկան այդպիսի հիմքեր, ապա այնքան հիմքեր կան այլ անձանց կողմից նման հանցագործությունների կատարման, թող զբաղվեն նրանցով։ Իմ օրդորը հենց միայն դրանում է կանոն։ Համաչափ լինի ամեն գործողություն կասկածին։ Եթե համաչափ չէ, բոլորիս մոտ առաջանում է անպատասխան մտահոգություն։ Այդ տեսակ ես նաև լսում էի մեր քաղաքական իշխանության պատգամավորների մտահոգությունները այս արդիվ։ Եթե բոլորիս մոտ է այս խնդիրը առաջացել, ապա նշանակում է, որ մեր ոստիկանությունը այդքան էլ ճիշտ չի աշխատում, եւ անհրաժեշտ է, որպեսզի վերանայի իր գործելաոճը։ Այլապես անձին չէ, մեր մոտ այսպիսի տպավորություն է առաջացել, որ կամ իրականում ոստիկանությունը չուներ համապատասխան հիմքեր, բայց նման գործողություններ կատարեց, ցանկություն ունենալով այդ անձանց դարձնել քաղության նոխազ, կամ քաղաքական գործիչ, ակտիվացնելով նրանց քաղաքական կոմպոնենտը, հա։ Դրա համար, որպեսզի նման մտահոգություններ, կասկածներ չառաջանա, խնդրանքս այն է, որ համաչափ լինի ցանկացած գործողությունը։